Հատուկ քնչական ծառայությունն ավարտել է Հայաստանի Հանրապետության 3-րդ նախագահ Սերժ Սարգսյանի գործով նախաքննությունը, գործը դատարանում է։ Այն Դալմագարդեն մոլում տեղի ունեցած ցնցման պատճառը դիտարկում մարդկային գործոն է։ Երևանում ուժեղ երկրաշարժ լինելու մասին լուր տարածելու համար որևէ հիմք չկա։ Հայաստանի Հանրապետության 2 օդանավակայաններում 2019 թվականի դեկտեմբերին նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ ուղևորահոսքն աճել է 6%-ով։ Երևանից Սիմֆերոպոլ չվերթի բացման մասին լուրերը կեղծ են։ Սխալ գնահատական է, մեթոդաբանական տարական հարցեր հաշվի առնված չեն։ Վրաստանի էկոնոմիկայի նախարարը պատասխանել է Փաշինյանի Հայաստանում մեկ շնչին ընկնող ՀՆԱ-ի ցուցանիշի մասին հայտարարությանը։ Պետական գույքի շուկայականից եռակից ցածր գնով օտարման փաստով քրեական գործ է հարուցվել։ Ամերիկյան Արբանյակը Boeing տանող ճանապարհին արձանագրել է իրանական 2 հրթրի ջերմային հետք։ Կանադական պատվիրակությունն ուղարկվել է Թեհրան, հետաքննելու Boeing 737-ի վթարի պատճառները։ Միացյալ Նահանգների ներկայացուցիչների պալատն ընդունել է բանաձև պատերազմի հարցում Թրամփի հնարավորությունները սահմանափակելու մասին։ Մեծ Բրիտանիայի խորհրդարանի համայնքների պալատը 3-րդ և վերջին ընթերցմամբ ընդունեց Brexit-ի օրինագիծը։